Հունիս ամսին ԱՄՆ-ում գործազրկության մակարդակը 6.3%-ից իջավ 6.1%-ի, ինչն ամենամեծ ցուցանիշն է 2008 թվականից ի վեր։ Մի կարևոր նշան այն մասին, որ ԱՄՆ-ի տնտեսությունը ի վերջո վերականգնման վերջին փուլում է։ Ինչպես տնտեսագետ Մարկ Հեմրիկն է ասում, արդեն 5-րդ անընդմեջ մեջ ամիսներ, երբ գրանցվում է ամսական ավելի քան 200 000 նոր աշխատատեղ, նման բան վերջին անգամ եղել է 90-ականների վերջերին, երբ գրանցվեց տեխնոլոգիական չափազանց արագ զարգացում։ Սա հույս է տալիս, ասում է նա, որ տնտեսությունը շուտով կսկսի շատ արագ զարգանալ։ Ի դեպ, նոր աշխատատեղեր են բացվել տնտեսության բոլոր ճյուղերում, սակայն ամենամեծ թիվ են կազմում մասնագիտական ճյուղերում, առողջապահության և առևտրի բնագավառներում աշխատատեղերը։ Նախագահ Օբաման իր խոսքում ասել է, թե սա մի նոր վկայություն է, որ աշխարհի ամենահզոր տնտեսությունը ոտքի է կանգնում, որ տնտեսությունը հաղթահարել է դժվարին ուղին և անցած 52 ամիսներին բացել մոտ 10 միլիոն աշխատատեղ։ ԱՄՆ-ի դրամական շուկան ողջունում է սպասվածից ավելի բարձր ցուցանիշի մասին այս փաստը, որը Dow Jones-ի միջին արժեքը հասցնում է նոր այսպես ասած բարձունքի 17,000 միավոր, սակայն վերլուծաբանները զգուշացնում են ներդրողների չափից ավելի ոգևորության համար, քանի որ երբ արժեթղթերի գները բարձրանում են շատ արագ, առաջ է գալիս նաև մոտ ժամանակներում գների անկման լավ հնարավորություն։ Դա կարող է տեղի ունենալ ամեն մի պահի, ասում է նա, ավելացնելով, որ եթե արժեթղթերի գները անկում ապրեն 5-10%, այն կհամարվի բնական տատանում, այլ ոչ անսպասելի։ Այսօր չնայած աշխատատեղերի աճի դրական փաստին, Ամերիկայում դեռևս 9.5 միլիոն մարդ գործազուրկ է, իսկ ժամանակը, որ աշխատանքի անցնող մարդկանց թիվը շարունակում է աճել, 27 շաբաթից ավելի երկար անգործ մնացած մարդկանց թիվը, որպես կարևոր ու դրական փաստ, անկում է ապրում։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։